Օրհնյալ Տեր անուն քո, եկես ցարքայություն քո, եղիցին կամք քո որպես հերկինս եւ հերկրի, ըսած մեր հանապազորդ տուր մեզ այսօր եւ թող մեզ սպարտիս մեր որպես եւ մեկ թողուք մերոց պարտապանած եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարե, զիքո արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն։ Իմաստություն Հոր Հիսուս, տուր ինձ իմաստությունս բարիս խորել եւ խոսել եւ գործել առաջի քո ամենայն ժամ։ Ի չար խորհրդոց, ի բանից եւ ի գործոց փրկյազիս եւ ողորմիա քո արարածոց եւ ինձ բազմամեղիս ամեն։ Համեցեք։ Մենք պիտի շարունակենք Գործք առաքելոցի 9-րդ գլուխը, հիշում եք, որ այս գլխում հատկապես խոսվում է Պողոս առաքյալի և նրա դարձի մասին և շատ կարևոր է նաև հասկանալ, թե Պողոս առաքյալը իր դարձից հետո ինչ արեց և ինչ ընթացքով շարունակվեց Պողոս առաքյալի առաքելությունը, որովհետև Պողոս առաքյալը իրավամբ նաև կոչվում է կամ քրիստոնեական գրականության մեջ ներկայացվում է որպես 13-րդ առաքյալ, որովհետև իր վաստակը հոգևոր քարոզչության մեջ եկեղեցու հաստատման ճանապարհին բավականին մեծ է և ամենանախանձախնդիր քարոզիչներից մեկը եղավ քրիստոնեական ճշմարտության, այսինքն իր քարոզչական առաքելության առումով Պողոս առաքյալը չէր զիջում որևէ մեկ ուրիշ առաքյալի և անմիջապես դարձից հետո արդեն։ Խոսքը դեռ այն մասին է, որ Պողոս առաքյալը Դամասկոսում էր և անմիջապես ժողովարանում Հիսուսին քարոզեց, ասելով, որ նա է Աստծո որդին, նրան լսողներն ամենքն էլ զարմանում էին ու ասում, սա չէր, որ Երուսաղեմում հալածում էր Քրիստոսի անունը կրողներին և այստեղ էլ նույն բանի համար էր եկել, որպեսզի նրանց կապանքների տակ տանի քահանայապետներին, բայց Սողոսն առավել ևս էր զորանում և նեղն էր դնում Դամասկոսում բնակվող հրեաներին, համոզելով, որ սա է Քրիստոսը։ Բազում օրեր անցնելուց հետո հրեաները պայմանավորվեցին սպանել նրան։ Նրանց դավադրությունը Սողոսին հայտնի դարձավ, քանի որ գիշեր-ցերեկ քաղաքի դռների մոտ էին նրան սպանելու դիտավորությամբ, և աշակերտները գիշերով վերցրին նրան և պարսպից կախելով զամբյուղի մեջ դրած իջեցրին Պողոսին։ Պողոս առաքյալը, ինչպես որ ընթերցված հատվածում է վկայվում, անմիջապես իր դարձից հետո սկսեց քարոզել Քրիստոսին։ Մեր այսօրվա հանդիպումը ես վերնագրել եմ հետևյալ կերպ, ինչպես վկայենք Քրիստոսին, ու որպեսզի մենք այս հարցի պատասխանը գտնենք, բնականաբար մեզ համար օրինակ է հենց Պողոս առաքյալը,
ով իր ամբողջ կյանքի ընթացքում պայքարեց, ապրեց այնպես, որ եղավ կենթանի վկան Քրիստոսի, իր իսկ օրինակով, հաստատելով այն ճշմարտությունը, որ Քրիստոսն է փրկիչը, Քրիստոսն է Մեսիան։ Բնականաբար քարոզչության համար Դամասկոսում, այն էլ հենց այն սինագոգում, որտեղ եկել էր ինքը, որպեսզի հալածեր քրիստոնյաներին, ձերբակալեր քրիստոնյաներին եւ տաներ Երուսաղեմ։ Այսինքն պարզ է եւ հասկանալի է, որ մեծ քաջություն պետք է ունենալ նույն այդ սինագոգ մտնել եւ հանկարծ քարոզել Քրիստոսին։ Երբ այն դեպքում, երբ որ այդ սինագոգում կամ այս քաղաքի, Դամասկոս քաղաքի քրիստոնյաները, հրեա քրիստոնյաները ակնկալում էին եւ գիտեին, որ Պողոս Առաքյալը Դամասկոս է եկել հատկապես քրիստոնյաներին հալածելու, նրանց ձերբակալելու եւ Երուսաղեմ տանելու համար։ Բնականաբար Պողոս Առաքյալի կյանքում այնպիսի փոփոխություն էր եղել, որ հենց նոր կարծեք թե ինքը բացահայտեց Քրիստոսին, տեսիլքով Քրիստոս հայտնվեց իրեն, դարձի եկավ, ընդունեց Քրիստոսին, հավատաց Քրիստոսին եւ շատ կարեւոր էր, որ Պողոս Առաքյալի այս քարոզչության մեջ ինքը որ պիտի քարոզեր մարդկանց, ինքը դեմ հանդիման տեսներ Քրիստոսին, այդ շատ կարևոր է։ Առհասարակ հոգևոր քարոզչության մեջ բոլոր դեպքերում, անկախ նրանից դու երբ ես Քրիստոսին ճանաչել եւ դարձի եկել կամ ոչ, խոսքը բնականաբար առաջին հերթին հոգևորականներից մասին է։ Եթե մենք պիտի քարոզենք Քրիստոս, եթե պիտի քարոզենք ավետարան, բնականաբար Քրիստոսի ներկայությունը դու պիտի զգաս, որ այդ քարոզը լինի անկեղծ, որ այդ քարոզը լինի Աստծո փառքի համար։ Ավետարանը չեն քարոզում նրա համար, որ ունկնդիրը լսի քեզ ու ասի ինչքան իմաստուն քարոզիչ է։ Եթե մեր նպատակը դա է մարդկանց աչքին իմաստուն երևալը, ուրեմն այդ քարոզը մեր փառքի համար է։ Բայց իրականում ավետարան քարոզում ենք մենք Աստծո փառքը մարդկանց բացահայտելու։ Հետևաբար այստեղ կարևոր չի գեղեցիկ խոսելը, այստեղ կարևոր է ճշմարտությունը խոսելը, այստեղ կարևոր է անկեղծորեն ասել այն ինչին դու հավատում ես։ Իսկ դա անելու համար դու պիտի Քրիստոսին քո աչքի առաջ ունենաս։ Պողոս Առաքյալը հենց այդ օրինակն էր։ Այն որ գիտեք, երբ որ դու քո սիրած մարդը, ծնողդ, երեխադ, չգիտեմ, կինդ, եղբայրդ, քույրդ, որևէ մեկը, որին երկար ժամանակ չես տեսել, կարոտել ես շատ ու հանկարծ հայտնվում է քո կյանքում, չէ, հանդիպում ես իրեն, դու չես ուզում իրեն բաց թողնես, չէ, ուզում ես անընդհատ ինքը քո կողքին լինի։ Հետևաբար այդպիսի մի տեսակ նաև կարոտի զգացում էր ճշմարիտ Աստծուն փնտրտուքի ճանապարհին, երբ որ Պողոս Առաքյալը ի վերջո գտավ Քրիստոսին, հանդիպեց Քրիստոսին, եւ իր համար շատ կարեւոր էր ամեն ինչից առավել Քրիստոսի ներկայությունը իր կյանքում ունենալու։ Եվ Տիրոջ ներկայությունն էր պայմանը եւ աղբյուրը այն իմաստության, որով որ ինքը քարոզում էր մարդկանց։ Քրիստոսի ներկայությունն էր աղբյուրը այն քաջության, որով որ Պողոս Առաքյալը, չնայած բոլոր հանգամանքներին, վտանգներին, մանավանդ որ չէ, Պողոս Առաքյալը առավել եւս իր աչքի առաջ ուներ Ստեփանոսի օրինակը, ինքը անձամբ տեսավ, թե ինչպես մարդիկ հрьяաները քարկոծեցին Ստեփանոսին, այսինքն հասկացավ, որ նույն բանը կարող է եւ իրեն հետ պատահել, նույն կերպ կարող էին նաեւ իրեն քարկոծել, այսինքն նաեւ այս վտանգը հաշվի առնելով, իր աչքի առաջ ունենալով չընկրկեց եւ շարունակեց համարձակորեն քարոզել Քրիստոսին։ Բայց մյուս կողմից նաև կարևոր է, երբ որ մեկ բան է, երբ որ դու հավատում ես, ճանաչում ես Քրիստոսին, Քրիստոսի ներկայությունը զգում ես քո կյանքում, բայց պետք է նաև այդ ներկայության մեջ հարմարվել վատ իմաստով չէ, այսինքն այդ ներկայությունը քեզ համար օտար չպետք է լինի։ Այսինքն Քրիստոսի ներկայությունը պիտի քո կյանքի ամենաանբաժան մասը դառնա։ Այս իմաստով հարմար, այսինքն քո կյանքում հատուկ տեղ հատկացնել Քրիստոսին։ Այս շատ կարևոր նաև հանգամանք է մեր հոգևոր կյանքի համար։
Եվ նույն օրինակը եթե հիշենք, չէ, նույն այդ մարդը, որին դու կարոտել ես, քեզ սիրելի մարդը, որին դու կա վերադառնում է քո տուն, այն սկզբում մի տեսակ անհարմար վիճակ է, չէ, համ շատ ուզում ես այսպես ամուր պահես, անդադ քո ուշադրության կենտրոնում պահես, բայց չգիտես տանդ մեջ որտեղ տեղ տաս։ Այդ տեղը պիտի գտնել, որտեղ ենք մենք, մեր կյանքում, մեր հոգում, մեր սրտում, որտեղ է Քրիստոսի տեղը, որտեղ պիտի հանգրվանի Քրիստոս, որ ինքը դառնա ոչ թե մեկը ով հյուր է, այլ դառնա մեր կյանքի տերը, այնքան հարազատ, որ մենք այսպես դիսկոմֆորտ չզգանք նրա ներկայությունից, ինչպես որ ասենք, չէ, քո տան մեջ հյուրի ներկայությունից ես քեզ մի տեսակ դիսկոմֆորտ զգում, մտածելով, որ մի բան չանես, որ հանկարծ հյուրի աչքին այսպես խորտ չթվա։ Աստծո հետ մենք պիտի ապրենք եւ Աստծո հետ մենք ապրում ենք մեր կյանքը Աստծո ներկայության մեջ եւ ինքը մեզ համար օտար չի։ Օտար չի այն պարագային, եթե Աստված մեր կյանքում, մեր սրտում, մեր մտքում հաստատուն իր պատվավոր եւ կարեւոր, ամենակարևոր տեղը ունի։ Բնականաբար Պողոս Առաքյալը, ինչպես որ այս հատվածում տեսակ, որ հրեաները խրտնեցին, որ Պողոս Առաքյալից ուրիշ բան էին ակնկալում ու հանկարծ Պողոս Առաքյալը քարոզում է Քրիստոս, եկել էր հալածելու քրիստոնյաներին եւ հանկարծ հակառակ պատկերն են տեսնում։ Իսկ այս դեպքում արդեն հասկանալի է, որ Պողոս Առաքյալի քարոզը ել ավելի համոզիչ էր, որտեղ մարդիկ տեսնում էին եւ ասում էին, չէ՞ որ այս մարդը այսպես նախանձախնդրորեն հալածում էր քրիստոնյաներին եւ հիմա հանկարծ Քրիստոս է քարոզում։ Ուրեմն հենց այնպես չի սա, նրա դարձի գալը հենց այնպես չի եղել։ Ինչքան համոզիչ պիտի լինի այս օրինակը հրեաների եւ քրիստոնյաների համար։ Եվ նրանք, ովքեր որ դեմ էին քրիստոնեությանը, առավել եւս վախեցան այս օրինակից, որ եթե մյուս առաքյալներն էին քարոզում, կարող էին ասել, դե սրանք իրենց գիտակից ընթացքը կյանքի, մանավանդ վերջին 3 տարիները ապրել են Քրիստոսի հետ, Քրիստոսի մի տեսակ աշակերտներն են, բնական է, որ իրենք քարոզում են Քրիստոս, սիրում են Քրիստոսին, բայց Պողոս Առաքյալը միշտ հակառակորդ է եղել քրիստոնեությանը ու հանկարծ դարձի է եկել եւ քարոզում է Քրիստոս։ Ուրեմն ինչ որ բան Պողոս Առաքյալի կյանքում տեղի է ունեցել եւ նրա քարոզը ել ավելի համոզիչ էր դառնում։ Եվ սա բնականաբար հրեաների, ովքեր որ հակադրվում էին քրիստոնեությանը, հրեաների համար անընդունելի էր եւ նրանք գնացին շատ խիստ մեթոդների, մտածելով, որոշելով, որ Պողոս Առաքյալին պիտի մահվան դատապարտեն։ Եվ ինչպես որ ավետարանական այս հատվածում է վկայվում, աշակերտները, այսինքն քրիստոնյաները օգնեցին, որ Պողոս Առաքյալը Դամասկոսից փախնի։ Երբ Սողոսը Երուսաղեմ եկավ, փորձում էր աշակերտներին հարել, բայց ամենքը վախենում էին նրանից, քանի որ չէին հավատում, թե իսկապես աշակերտ էր դարձել։ Բայց Բարնաբասը նրան վերցրեց, բերեց առաքյալների մոտ եւ նրանց պատմեց, թե ինչպես ճանապարհին նա տեսել էր Տիրոջը, խոսել հետը եւ թե Դամասկոսում էլ Հիսուսի անունով համարձակ քարոզել։ Սողոսն աշակերտների հետ մտնում ելնում էր Երուսաղեմ համարձակորեն քարոզելով Տիրոջ անունով, խոսում եւ վիճում էր հունախոս հրեաների հետ, որոնք մտածում էին սպանել նրան, սակայն եղբայրները այս բանն իմանալով նրան Կեսարիա իջեցին եւ ուղարկեցին Տարսոն։ Սակայն եկեղեցին ամենտեղ ամբողջ Հրեաստանում, Սամարիայում ու Գալիլեայում խաղաղության մեջ էր եւ ամրանալով ու ընթանալով Տիրոջ երկյուղով Սուրբ Հոգու մխիթարությամբ աճում էր։ Դամասկոսից Պողոս Առաքյալը եկավ Երուսաղեմ եւ պարզեր, որ Երուսաղեմում Քրիստոսի առաքյալները պետք է զգուշանային Պողոս Առաքյալից։ Վստահաբար բնական է, գիտեին, որ Պողոս Առաքյալը հալածում էր քրիստոնեությանը եւ մտածում առաջին հայացքից եւ սկզբնական շրջանում Պողոս Առաքյալին կասկածանքով էին վերաբերում, մտածելով, որ ձևացնում է, որ դարձել է քրիստոնյա, որպեսզի եկեղեցու կամ քրիստոնյաների շարքերը դասվի, վստահությունը նրանց ձեռք բերի եւ հետո նաեւ հալածի։
Շատ բնական էր, որ Պողոս Սարաքյալին Երուսաղեմում չէին վստահում, բայց եկավ Բարնաբասը, Քրիստոսի աշակերտներից, 72 աշակերտներից մեկը, ով վկայեց, որ Պողոս Առաքյալը իրականում տեսիլքով Պողոս Առաքյալին հայտնվել է Քրիստոս, դարձի է եկել եւ վկայեց, թե ինչպես Պողոս Առաքյալը Դամասկոսում համարձակորեն քարոզում էր Քրիստոսին եւ փարատվեցին առաքյալների այդ կասկածներն ու վախերը բնականաբար։ Բայց հետաքրքիր է այստեղ որն է։ Դարձից հետո, Պողոս Առաքյալի դարձից հետո երկու մարդ էական դերակատարություն ունեցան Պողոս Առաքյալի հետագա ընթացքի համար։ Առաջինը Անանիա առաքյալն էր, ով Դամասկոսում ձեռնադրեց Պողոս Առաքյալին, չէ, ասում է ձեռքը դրեց, աչքերը բացվեց, Անանիա առաքյալը ներողամտությամբ եւ լայնախոհ վախեցավ եւ մոռացավ բոլոր այն բաների մասին, որ չասեց վայ դու Պողոս գնում էիր, դու հալածում էիր քրիստոնյաներին, ես ինչպես հիմա քեզ օրհնեմ կամ ինչպես քեզ, հա, մարդու անցյալը չհիշեցրեց Անանիա առաքյալը, պարզապես Աստծո հրավերին, Աստծո կոչին ընդառաջ գնաց եւ Պողոս Առաքյալի վրա իր ձեռքը դրեց, օրհնեց եւ Պողոս Առաքյալը դասվեց Քրիստոսի աշակերտների շարքը։ Այսինքն Անանիա առաքյալի ներողամտությունը օգնեց, որպեսզի Պողոս առաքյալը սկսի քարոզել Քրիստոսին, սկսի քարոզել քրիստոնեական ճշմարտությունները եւ Բարնաբասը, ում մասին այս հատվածում վկայվում է, Բարնաբասն էլ օգնեց, որպեսզի քրիստոնյա համայնքի դռները բացվեն Պողոս առաքյալի առաջ, եկեղեցու դռները բացվեն Պողոս առաքյալի առաջ, այսինքն Պողոսին կապեց եկեղեցու հետ։ Բնականաբար բոլորը Պողոսից երես էին թեքում սկզբնական շրջանում, հիշելով նրա անցյալը, հիշելով այն հալածանքները, որ իրականացնում էր քրիստոնյաների հանդեպ, բայց Բարնաբասը կոտրեց այդ ընդդիմությունը Պողոս Առաքյալի անձի դեմ եւ եկեղեցու համայնքի դռները բացվեցին, այսինքն մարդուն այսօր ինչ է պետք, անդամագրվել եկեղեցուն եւ քարոզել ու վկայել Քրիստոսի մասին։ Եվ սա Պողոս Առաքյալի համար ոնց որ այդ երկու օրինակները կամ այդ հնարավորությունը Պողոս Առաքյալին տրվեց Անանիա առաքյալի ներողամտությամբ եւ Բարնաբասի լայնախոհությամբ։ Սրանք քրիստոնեական առաքինություններ են, իմիջայլոց։ Կարծում եմ, որ բոլորդ գիտեք այս մասին։ Բայց նաեւ կարեւոր է, որ այս օրինակով մենք հասկանանք մեկ ուրիշ ճշմարտություն։ Տեսեք, Պողոս Առաքյալի համայնքում Պողոս Առաքյալի անցյալը ոչ մեկ իր երեսով չտվեց։ Պարզապես Պողոս Առաքյալին ընդունեցին այնպիսին, ինչպիսին որ ինքը կա։ Մենք այսօր մարդկային մեր հարաբերությունների մեջ այդպես չենք վարվում, ցավոք սրտի։ Մենք ինչ-որ մեկին որ տեսնում ենք կամ ծանոթանում ենք, այ դու քո անցյալը հիշում ես, դու անցյալում այսպես բաներ էիր անում։ Մենք այդ հիշաչարությունը մարդկային մեր հարաբերությունների ամենամեծ խնդիրներից մեկն է։ Որովհետև, գիտեք, բոլոր շատ ծեծված թեմա է, բայց մեր կյանքի բոլոր հանգամանքներում եւ ամեն տեսակ հարաբերությունների մեջ կարեւոր է, որ մենք ինքներս նախ մեզ քննենք։ Մենք շատ ենք ասում, չէ՞, դու քո աչքի գերանը չես տեսնում, դիմացինի աչքի շուղն ես տեսնում։ Մենք շատ ենք խոսում այս մասին, շատ ենք այս ավետարանական այս ճշմարտությունը հիշում, բայց գործնականում ոչինչ չենք անում։ Ընդամենը մենք իբրև այսպես գեղեցիկ ձևակերպում թևավոր խոսք անընդհատ հիշում ենք։ Իմիջայլոց ասեմ, որ ավետարանական որևէ հատված, որևէ պատգամ թևավոր խոսք չէ։ Դրանք ապրված խոսքեր են, որոնք մեր կյանքի ամենակարևոր բաղկացուցիչներն են։ Հետևաբար, եթե մենք ավետարանական որևէ պատգամ դարձնում ենք թևավոր խոսք, նշանակում է մենք այդ պատգամը երբեք չենք պահելու։ Ընդամենը մենք դրա մասին խոսելու ենք ու վերջ։ Այսօր էլ շատ հաճախ մենք շատ հեշտությամբ մարդկանց հենց որ դատում ենք, քննադատում ենք, հիշում եք, բայց մենք էլ ախր այդ նույն բանն ենք անում։ Երբ որ մենք ինչ-որ մեկի անցյալն ենք հիշում, չկա մեկը, որ մեր անցյալը մեզ հիշեցնի։
Եթե այդ մեկը չկա, այդ մեկը մենք ենք։ Գոնե պետք է այդքան ազնիվ լինել, որ մենք էլ մեր անցյալը հիշենք։ Դիմացինի անցյալը հիշելուց առավել կարևոր է, որ ամեն մեկս մեր անցյալը հիշենք։ Իսկ որ մեկս ենք այնտեղ մեր անցյալում, եթե մեր նայենք մեր անցյալը, այնտեղ ամեն ինչ սրբագրված։ Արդյոք ամեն ինչը սրբագրված։ Կամ արդյոք այնտեղ չկա մի բան, որի համար մենք կամաչենք։ Ես չեմ կարծում։ Ես բնականաբար այս բանին խոսում եմ կոնկրետ իմ օրինակի համար։ Եվ ամեն մարդ թող իր մասին մտածի։ Ուստի գիտեք, երբ որ մենք քննադատում ենք մարդուն, երբ որ մենք դատում ենք մարդուն, մենք փակում ենք հնարավորությունը այդ մարդուն ճանաչելու։ Եթե դու ուզում ես դիմացինին ճանաչես, դու իրավունք չունես դիմացինին քննադատելու։ Մանավանդ ինչու ենք փակում։ Մանավանդ, որովհետև երբ որ ես դիմացինին քննադատում եմ ինչ-որ բանի համար, ասելով որ այս մարդը այսպիսին է, իրականում այդ մարդը այդպիսին չի, իրականում ես եմ այդպիսին, եւ իմ մեղքերն ու իմ սխալները ես այդ մարդու մեջ եմ տեսնում, քանի որ ես չունեմ այդքան քաջություն իմ մեջ տեսնելու իմ սխալները եւ բնականաբար դիմացինին քննադատելով խոսում եմ այն սխալների մասին, որոնք իմն են։ Այս է պատճառը, այս է կարևոր հանգրվանը, որ մենք պիտի գիտակցենք ու հասկանանք, որ դիմացինին քննադատելով մենք ոչ մեկին լավություն չենք անում։ Առավել եւս ինքներս մեզ։ Ընդհակառակը սա վատություն է նախ եւ առաջ մեզ, որովհետեւ մենք մեր հետ անկեղծ չենք, որովհետև այս դեպքում ավելի անկեղծ կլիներ, որ այդ ինչում դիմացինին մենք քննադատում ենք, այդ բոլորը տեսնենք մեր մեջ, որտեղ դրանք իրականում մերն են, եւ միայն այդ դեպքում հնարավոր կլինի այդ ներքին քո պայքարի եւ ներքին աշխատանքի արդյունքում այդ սխալները չշտկես։ Այլապես անընդհատ դու քո սխալները դիր դիմացինի մեջ ու սկսի քննադատել, դրանից այդ քո սխալները չեն վերանում կամ չեն սրբագրվում։ Հետևաբար մենք միշտ սովորաբար մարդկանց մեջ վատն ենք տեսնում։ Այո, Քրիստոսի առաքյալները շատ մեծ ցանկության դեպքում իրավացիորեն, իրավական առումով կարող էին Պողոս առաքյալի մեջ տեսնել վատը, որտեղ ռեալ այս մարդը հալածում էր։ Բայց ով գիտեր ինչի համար էր դա անում։ Գիտեք, շատ հեշտ է մարդու արարքների մեջ տեսնել որևէ սխալ ու ասել, այ այս մարդը այս բանը արեց, այս սխալ բանը արեց։ Իսկ մենք գիտենք այդ մարդու դրդապատճառը, ներքին են ապրումները, այն մղումը ներքին, ինչի համար այս մարդը արեց։ Մենք դա գիտենք, անկեղծորեն մենք չգիտենք։ Հիմա ամեն մեկս մեր կյանքին եթե նայենք, ինչքան է եղել մենք ազնիվ բարի մղումներով ինչ որ բան ենք ուզեցել անել եւ վատ է ստացվել։ Ու մեզ դրա համար քննադատել են։ Ու մենք նեղսրտել ենք ասելով, բայց չէ որ ես լավ բան էի ուզում անել, հիմա վատը ստացվեց։ Որտեղ ոչ մեկին հետաքրքիր չի քո ներքին մղումը։ Որտեղ բոլորը տեսնում են արտաքին դրսևորումները եւ ըստ այդը մարդուն դատում են։ Դիմացինին քննադատելուց առաջ փորձեք նախ իր տեղը լինել։ Ինքները ձեզ դրեք այդ մարդու տեղը։ Ախր գիտեք մեծ, այսպես հանճարեղ մտածում պետք չի ունենալ կամ միտք պետք չի ունենալ, հանճարեղ մարդ պետք չի լինել հասկանալու համար ինչ արեց Քրիստոս։ Այնքան պարզ բան արեց Քրիստոս։ Վերևից շատ հեշտ է նայել ու ասել, այ դու այս բանը արեցիր սխալ, այ դու այս բանը արեցիր լավ բան արեցիր կեցես, այն մեկի վրա մատ թափ տա Աստված։ Վերևից շատ հեշտ է այդ ամեն ինչը տեսնել ու մեկին քննադատել, մեկի վրա մատ թափ տալ, մյուսին գովերքել եւ այլն։ Բայց Աստված դա չարեց։ Ինքը եկավ աշխարհ, դարձավ մեզ նման մեկ ու մեր տեսանկյունից նայեց կյանքին, ոչ թե այն բարձրունքից։ Մեր աչքերով նայեց մեր նմանին, մեր աչքերով նայեց կյանքին, մեր աչքերով նայեց սատանային, մեր աչքերով նայեց գայթակղություններին ու փորձություններին։ Աստված ինքն իրեն մեր տեղը դրեց եւ հենց այս ամենահրաշալի օրինակն է, երբ որ մենք որևէ կերպ որևէ մարդու հետ պիտի հարաբերվենք, սա պիտի հիշենք։ Դու չես կարող կողքից դիմացինին քննադատել եւ լինել օբյեկտիվ։ Եվ Պողոս առաքյալի հենց այսպես քրիստոնյա համայնքը վերաբերվեց, չքննադատեց։ Այո, սկզբում վախեցան, նորմալ էր, կասկածեցին, բայց
Բարնաբասի վկայությունից հետո մարդիկ հավատացին ու ընդունեցին Պողոս Արաքյալին ու ոչ մեկի մտքով չանցավ Պողոս Արաքյալի երեսով տալ, ասելով, որ դու նախկինում հալածել ես քրիստոնյաներին։ Որտեղ այն ժամանակ էլ Պողոս Արաքյալը ինչ էլ որ արել էր անկեղծ հավատքով։ Ես իմ շրջապատում շատ ու շատ մարդիկ ունեմ, որոնց տեսակետներին, հայացքներին համաձայն չեմ կիսում։ Կան մարդիկ, որոնց հայացքների հանդեպ ունեմ շատ հստակ բացասական դիրքորոշում։ Բայց երբ որ ես տեսնում եմ, որ այս մարդը որքան էլ ես իր մոտեցումները չեմ ընդունում, կամ իր մոտեցումների հետ ես համամիտ չեմ, բայց ես տեսնում եմ, որ ինքը դրանց հավատում է, անկեղծ է, ձևականություն չի դա, այլ անկեղծորեն այս մարդը հավատում է, որ այսպես է, ես այդ մարդուն բացառիկ հարգանք եմ մտածում այդ մարդու հանդեպ։ Երբ որ ես տեսնում եմ, որ այդ մարդը ինչքան էլ իր մոտեցումները ինձ հարմար չեն կամ իմ պատկերացումով սխալ են նույնիսկ, բայց եթե ինքը տեսնում եմ անկեղծ է իր այդ համոզումների, իր սկզբունքների մեջ, ես միայն այդ մարդուն կարող եմ հարգել։ Ես այդ մարդու հետ ավելի հեշտությամբ կարող եմ կոնտակտի դուրս գալ, քան թե այն մարդու հետ, ով իմ պես է մտածում, բայց անկեղծ չի այդ սկզբունքների կամ այդ իր արժեհամակարգի հետ։ Ուստի երբեք չի կարելի մարդուն երեսով տալ այն սխալները, որ ինքը գործում է։ Երբեք չի կարելի մարդուն երեսով տալ իր անցյալը։ Չէ՞ որ Աստված երբեք մեզ երեսով չի տալիս։ Որ պահին այսօր մենք գալիս ենք, ասում ենք Տեր Աստված, ներիր մեզ։ Ինքը չի ասում, այ հիշում ես, ես քեզ հիշացնում էի, ես քեզ տվել էի այս պատվիրանը, ինչի դու խախտեցիր։ Աստված միայն ուրախանում է։ Եթե անկեղծորեն մենք զղջում ենք։ Երբեք Աստված որևէ մեկից երեսով չտվեց։ Մենք սա եթե իրապես խորությամբ հասկանանք, մենք այնքան ավելի այսպես ինտենսիվ ու ազնվորեն կպայքարենք մեր սխալների ու մեր մեղքերի դեմ։ Շատ հաճախ մարդիկ ասում են, ինչ անենք, որ մեղքեր չգործենք։ Մեկ պայման կա, Աստծուն շատ սիրեք։ Աստծուն շատ սիրեք ու ձեր մեջ Աստծո պատկերը սիրեք, ուրիշ բան պետք չի անել։ Բարդ մաթեմատիկական վարժանք չի սա, կամ բարդ ֆիզիկական խնդիր չի, որ պիտի մենք կամ կարողանանք լուծել, կամ չկարողանանք, շատ պարզ է ամեն ինչ։ Սիրեք Աստծուն, անկեղծորեն սիրեք Աստծուն եւ ինքներդ ձեզ։ Ինքներդ ձեզ ասելով ես նկատի չունեմ հայելու առաջ ձեզանով հմայվեք, այլ ձեր մեջ Աստծո պատկերը սիրեք։ Ամեն մարդ, եթե ինքը իր մեջ տեսնի, որ ախր ինքը կարա այսպիսին լինի, Աստված ինձ այսպիսին չի ստեղծել, ինչպիսին ես հիմա եմ, մեղավոր, տկար, թույլ, վախկոտ, կասկածամիտ, Աստված ինձ այսպիսին չի ստեղծել։ Աստծո պատկերը, որ կա իմ մեջ, ինձ տալիս է հնարավորություն ավելի լավը լինեմ, բայց ես այդպիսին չեմ, բայց ես կարող եմ լինել, ես իմ մեջ, եթե իմ այդ տեսակը սիրեմ, ես այդ ժամանակ դիմացինին էլ կկարողանամ սիրել։ Այդ ժամանակ ես կկարողանամ իմ սխալներն ու իմ մեղքերը շտկել, սրբագրել, շատ ավելի ամուր կանգնել ես հողի վրա, շատ ավելի պինդ լինել հավատքի մեջ։ Ես չեմ ասում, որ 100% սա մեզ կապահովագրի մեղքերից, բայց հաստատ մեծ մասամբ կապահովագրի։ Ինչու չեմ ասում 100%, որտեղ այդ սիրո մեջ է շատ հաճախ մենք թերանում ենք։ Այ որ թերանում ենք, այն ժամանակ ծնվում են մեղքերը։ Այդ ժամանակ ծնվում են սխալները։ Պողոսը հատկապես նաև հետաքրքիր էր նաև այն հանգամանքը, որ Պողոս Արաքյալը քարոզում էր հունախոս հրեաներին։ Գուցե նաև սա գալիս էր նրանից, որ այնտեղ չէ որ Ստեփանոսը, որին որ քարկոծեցին եւ նաև ասում է, չէ, Ստեփանոսի քարկոծելուն համաձայն էր նաև Սողոսը, Պողոս այսինքն։ Մի տեսակ իր մեղքն էսպես ուզում քավի։ Գնում էր հունախոս հրեաների մոտ, վկայելու, որ ես այս սինագոգներում ձեր հունախոս հրեաների Ստեփանոսի դեմ էի խոսում, բայց հիմա ես Քրիստոս եմ քարոզում, որ ցույց տա, որ իր կյանքը արմատապես փոխվել է։
Եվ սա լավագույն վկայություն, եթե այսօր շատ հաճախ մարդիկ ասում են ոնց վկային Քրիստոսին, ոմանց համար դա այսպես միջոց է դուրս գալու փողոց, խոսելու Քրիստոսի մասին, ասելու ավետարանում ինչ է գրված։ Քրիստոսին վկայելու ամենաուղիղ եւ ամենաշիտակ ճանապարհը սեփական օրինակով քարոզելն է։ Դուք պահեք Աստծո պատվիրանները, հետևեք Քրիստոսի պատգամներին, մարդիկ կտեսնեն ձեր օրինակը եւ դա կլինի կենթանի քարոզ, կենթանի վկայություն Քրիստոսի։ Այսօր շատ հաճախ մարդկանցից կլսեք այն տարբերակը կամ այն մոտեցումը, որ ասում են՝ «Արի ես քեզ Քրիստոսի մասին վկայեմ»։ Ու սկսում են, այն օրը գնացի ճանապարհին, այսպիսի փորձանքի հանդիպեցի, աղոթեցի եւ Քրիստոս ինձ օգնեց։ Եվ սա մարդիկ համարում են վկայություն Քրիստոսի համար։ Սա վկայություն չի։ Բնական է, Աստված բոլորիս օգնում է։ Այսպես իհարկե վկայում են ճակերտներով, այսպես Քրիստոսին վկայում են հիմնական մաղանդավորները։ Բայց ես չեմ հասկանում այդտեղ վկայությունը որն է, ինչի մասին է պատմում դա։ Է որ Քրիստոս քեզ փրկել է ինչ-որ փորձությունից։ Առանց քո ասելու ես դա գիտեմ։ Աստված մեզ ամեն վարքյան փրկում է, ինչ-որ իրավիճակներից եւ ինչ-որ փորձություններից։ Աստված ամեն վարքյան ես չեմ պատկերացնում, Աստված մի պայր ձեռքը իր հովանին մեր վրայից քաշի, մենք չենք կարող ապրել մի վարքյան։ Պարզ է, որ Աստված միշտ մեզ պահպանում է, մեզ հոգ է տանում, մեր մասին մտածում է, խնամում է մեզ։ Ինչ սա խնդիր է վկայելու Քրիստոսին։ Գիտեք, ամենակարևոր պայմանը այդ սեփական օրինակն է։ Այն բոլոր պատգամները, որ Քրիստոս մեզ տվեց, ինչքանով մենք դա կպահենք։ Եվ եթե մենք անկեղծորեն դա պահում ենք, մարդիկ տեսնում են մեր օրինակը, ասում են՝ լավ, այս մարդը ինչ Աստծո է պաշտում, որ այսպես խաղաղ է, այսպես երջանիկ է, այսպես հանգիստ է, այսպես ամուր է, որովհետև ուրիշ կերպ վկայելու տարբերակ գոյություն չունի։ Ես երևի թե էլի եմ ասել, ու անընդհատ ես դա կարող եմ կրկնել ու մեծ հաճույքով։ Ես կոնկրետ քահանա եմ դարձել մի բանի համար, որ մարդկանց ինչքան հնարավոր է շատ վկայեմ, որ Աստված ձեզ սիրում է։ Այս ամենակարևոր բանն է, որ յուրաքանչյուր մարդ պիտի հասկանա։ Մի հատ այսօր ձեր շուրջը նայեք, մենք մեր շուրջը նայենք։ Ինչ է, այնքան շատ ենք խոսում սիրո մասին, ու ինչքան պակաս կա սիրո։ Ինչքան ենք մենք խոսում, սիրենք իրար, սիրենք Աստծուն, սիրենք մեր երկիրը, սիրենք մեր եկեղեցին, սիրենք բանակը, զինվորներին, մեր զոհված զինվորներին, բայց գործնականում ինչ ենք անում։ Ուր է այդ սերը գործնականում։ Ու ինչքան մեծ ճգնաժամ կա այսօր, որտեղ այդ սերը մեկը մյուսի նկատմամբ չկա։ Եթե ես ինչ-որ մեկի հետ համամիտ չեմ, պարտադիր չի ես բարձրացան անպայման խոսեմ այդ մարդուն, ասեմ ես քո հետ համամիտ չեմ։ Ես կարող եմ համամիտ չլինել, բայց այդ մարդուն ես կարող եմ ընդունել այնպիսին, ինչպիսին որ ինքը կա։ Սիրելու համար պետք է սկսել այստեղից։ Բնական է, ես նկատի չունեմ, որ բոլորին ում տեսնեք փողոցում ասեք, վայ, ես քեզ շատ եմ սիրում։ Դրա մասին չի խոսքը։ Սիրեք առանց պատճառի, առանց պայմանի, առանց ակնկալիքի։ Սրա մասին է խոսքը։ Աստված մեզ սիրում է հենց այդպես։ Հիմա եթե որևէ մեկը ձեզանից ինձ հարցնի, թե ինչու է Աստված ինձ սիրում հենց այնպես, ես չեմ կարող այդ հարցին պատասխանել։ Այդ տեսական պատասխան չկա։ Ես ես կարա մի ձևով դա բացատրեմ։ Երբ որ ես ձեզանից որևէ մեկին հենց այնպես սիրեմ, պայմանի առանց ակնկալիքի, այն ժամանակ դուք էլ կհասկանաք Աստծո սերը։ Կամ երբ որ դուք ինչ-որ մեկին սիրեք, հենց այնպես առանց պատճառի։ Ես հասկանում եմ, երբ որ խոսում ենք այս մասին, ինչքան լավ է հնչում, չէ՞։ Բոլորս էլ ուզում ենք, որ մեզ սիրեն հենց այնպես, ոչինչ չակնկալելով մեզանից։ Բայց երբ որ գալիս է գործնականում դա անել, կանգնում ենք խնդրի առաջ։ Պարզ է ձևակերպումը, բայց գործնականում բարդանում է ոչ թե որ խնդիրն է բարդ, այլ որ մենք ենք բարդ։ Մեր առաջ բարդ խնդիր դրված չի։ Բավոր sense, ես ոնց կարող, գիտեք, այնքան ենք ամեն ինչ բարդացնում։ Այսօր ինչքան են մարդիկ, երբ որ խոսում ենք սիրուց, մարդիկ ասում են, իսկ ոնց սիրեմ այս մարդուն իմ երեխու պես, իսկ ոչ մեկ չի ասում դուք դիմացինին, օտարին, հարևանին քո երեխայի պես սիրի։
Իսկ ով ասեց, որ պիտի նույն կերպ սիրես։ Երբևէ Քրիստոս նման բան ասեց մեզ։ Սերը շատ այսպես կոնկրետ է ու շատ լայն հասկացություն է։ Պարզապես պիտի ընդունել դիմացինին, այնպիսին ինչպիսին կա եւ մարդուց անպայման չի որ ակնկալիք ունենաք։ Այսօր մենք ոնց ենք իրար հետ շփվում։ Շահ չունենանք իրար բարև չենք տա շատ հաճախ։ Այո, Աստված ասեց սիրիր քո անձի պես։ Եվ նորից ես պիտի ձեզ հիշեցնեմ քիչ առաջ իմ ասածը, ինչ է նշանակում անձի պես սիրել։ Քո մեջ Աստծո պատկերը սիրի։ Եվ որ դու քո մեջ Աստծո պատկերը տեսնես, գնահատես դա ու հանուն այդ Աստծո պատկերը բյուրեղացնելու դու ապրես քո կյանքը, ուզես թե չուզես դու դիմացինի մեջ էլ Աստծո պատկերը կտեսնես։ Եթե դու քո մեջ գնահատես ու արժևորես Աստծո պատկերը, դիմացինի մեջ էլ բնականաբար կանես։ Կհասկանաս, որ դիմացինն էլ մարդ է, ում համար Աստված խաչվեց, ում համար Քրիստոս եկավ, Քրիստոս մենակ իմ համար չեկավ աշխարհ։ Ինչքան ինձ է սիրում, այնքան էլ իմ թշնամուն է սիրում։ Իմ հարևանին է սիրում, որի հետ ես որևէ խնդիր կամ գժտվածություն ունեմ։ Ոչ ավել, ոչ պակաս։ Նույն կերպ Աստված նրան է սիրում, ինչքան ինձ է սիրում։ Հիմա որս է ավելի լավը։ Կամ ինչ եք մենք այդ անպայման ուզում հավասարության նշան դնենք։ Այդ նույն բանը, որ ծնողին ասես, որ երեխայդ ես ավելի շատ սիրում։ Հետևաբար լավագույն վկայություն Աստծո, այդ սերն է։ Սերը առանց պայմանի, առանց եթեների, առանց բայցերի։ Մենք այդ ավելի, երբ որ մի քիչ ավելի պատանի ժամանակահատվածում, այդ ավելին գծված է երևում։ Բոլորս էլ այդ երևի թե ճանապարհով անցել ենք։ Ես էլ եմ անցել, հիմա իմ երեխաներն են այդ ճանապարհով անցնում։ Իրենց թվում է, թե բոլոր իրենցից ինչ-որ բան են ուզում։ Այս բանը արա, ես քեզ կսիրեմ։ Ինձ էլ են այդպես արել։ Այս բանը կանես, ես քեզ կսիրեմ։ Այս բանը խելոք երեխա կլինես, մենք քեզ նվերներ կառնենք։ Մենք քեզ քաղցր աչքով, ուսուցիչները այդպես էին վարվում, ծնողները այդպես էին վարվում, բարեկամները այդպես էին վարվում, ընկերները այդպես էին վարվում։ Ես կատեգորիկ միշտ մերժ պիտի ձեզ բան պահանջեք, մի արեք։ Ես իհարկե այն ժամանակ չէի հասկանում, որ ավելի ավետարանին ծանոթ չէի, Քրիստոսի զոհաբերության խորհրդին ծանոթ չէի, հա գիտեի, որ Աստված կա, հավատում էի, աղոթում էի եւ այլն, բայց լրջորեն ծանոթ չէի նոր կտակարանին։ Ու երբ որ ես հասկացա, որ ամեն դեպքում այս աշխարհում կա մեկը, որ ինձ հենց այնպես սիրում է, իմ կյանքի իմաստը կամ նպատակը դարձավ այդ մասին ինչքան հնարավոր է շատ մարդկանց պատմելու։ Ինչ նաև ես հիմա փորձում եմ այս պահին անել ու անդադար պիտի անել դա։ Սա յուրաքանչյուրիս առաքելությունն է։ Ապրել այդ սիրով եւ այդ սերը դարձնել կենթանի վկայություն քրիստոնեության ճշմարտության, Քրիստոսի քրիստոնեական վարդապետության, աստվածային սիրո, աստվածային լույսի։ Դե չէ մենք խոսում ենք աստվածային ճշմարտությունների մասին, գիտեք այդ ճշմարտությունները աստվածային հավատքով են բացահայտվում։ Ուրիշ ձև չկա, տեսականորեն, գիտական, ոչ մի ճանապարհ չկա աստվածային ճշմարտություններն ու հայտնությունները ճանաչելու, տեսնելու, ճանաչելու եւ բացահայտելու։ Այդ մեր հավատքն է։ Շատերը ասում են դա գիտական մոտեցում չի, բայց կներեք էլի, ինձ ցույց տվեք մի հատ որևէ գիտական մոտեցում, որը ուղղված է բացահայտում անելու առանց հավատքի, չկա նման բան։ Մինչև դու չհավատաս, այն ինչ որ դու անում ես, դու չես կարող որևէ նույնիսկ գիտության մեջ որևէ բացահայտում չես կարող անել։ Չէ՞ որ դու ուսումնասիրում ես, փորձարկումներ ես անում, բայց հավատում ես, չէ՞ ինչ որ մի բանի, որ այս արդյունքի պիտի հասնես, նպատակը այդ արդյունքն է ու հավատում ես, որ այդ արդյունքին պիտի հասնես։ Առանց հավատքի ոչինչ չկա կյանքում։ Առանց հավատքի հնարավոր չէ ստեղծագործ կյանքով ապրել։ Ուրիշ բան է, թե ով ինչին է հավատում եւ դրան կոնկրետ ինչ ձևակերպումներ եւ ինչ անուններ է տալիս, բայց առհասարակ այստեղ կարեւոր է հավատքի կյանքում պարզապես
շատ կարևոր է իրականությունը ճշմարտությունից զատել։ Սրանք տարբեր բաներ են շատ հաճախ։ Իրականությունը մեկ բան է, բայց միշտ չի, որ իրականությունը ճշմարտություն է։ Որովհետև երբ որ կամ էլ կույր հավատքը կասկածից զատելա պետք։ Ես չեմ ասում կույր հավատք։ Հավատքի մեջ կարող է լինի կասկած։ Իսկ ով ասեց, որ եթե ես հավատում եմ, չպիտի կասկածեմ։ Իմ կյանքում էլ իրավիճակներ են լինում, որ իմ մոտ էլ հարց է առաջանում։ Ինչի Աստված այսպես վարվեց։ Բայց այդ հարցը ոչ թե նրա համար է, որ ես կասկածի տակ դնեմ Աստծո գոյությունը, Աստծո սերը, Աստծո մեծությունը, այլ հարցը նրա համար է, որ ես իմ մեջ կասկածի տակ դնեմ իմ մոտեցումները, իմ գաղափարները, իմ պատկերը, գուցե ինչ-որ բան իմ մեջ է սխալ։ Եվ այնտեղ ինչ-որ բան շտկելուց հետո արդեն պարզ է դառնում քո հարցի պատասխանը եւ փարատվում են այդ կասկածները։ Ուստի շատ հաճախ նույն իրականության մեջ մենք ճանաչում ենք ինչ-որ բաներ, չէ, մեր շուրջը տեղի ունեցող process-ներ, իրավիճակներ, բայց միշտ չի, որ մենք ճշմարտությանը հասու ենք դառնում կամ ճշմարտությունը բացահայտում ենք իրականության մեջ, որտեղ շատ հաճախ իրականության մեջ առաջնորդվում ենք երևակայական պատկերներով, թվացial պատկերներով, ինչպես մեզ հարմար, ոչ օբյեկտիվ մոտեցումներով ու սկզբունքներով։ Բնականաբար, այստեղ շատ կարևոր է այս մասին այս օրինակը մեր աչքի առաջ ունենանք, որ այն ինչ որ իրականությունում կա, միշտ չի, որ ճշմարիտ է։ Իրականության մեջ ճշմարիտ է այն, ինչը ծնվում է սիրուց, ազատությունից, անկեղծությունից։ Այս ամենակարևոր աղբյուրը ճշմարտության։ Հետևաբար ինչի ենք մենք ուզում ճշմարտությունը բացահայտենք։ Մեկ կարևոր երևի թե պատճառ կա, եթե ուրիշ պատճառներ գիտեք, այնպես չի որ դա միակն է, բայց ինձ համար ճշմարտությունը բացահայտելու մեկ պատճառ կա, որ իմ կյանքը իմաստավորվի։ Արժևորվի իմաստավորի իմ կյանքը։ Գուցե սրա կողքին դուք ուրիշ բաներ էլ ավելացնեք եւ ես համաձայն կլինեմ։ Այսինքն չեմ ասում սա միակն է, բայց կարևորներից մեկը սա է։ Այսօր յուրաքանչյուր մարդ փորձում է իմաստավորել իր կյանքը։ Բայց կյանքը իմաստավորելու ճանապարհին մենք շատ հաճախ սխալվում ենք, երբ որ մտածում ենք, որ անընդհատ պիտի կուտակենք, որ մեր կյանքը իմաստավորվի։ Եվ նյութական եւ ոչ նյութական արժեքները նկատի ունեմ։ Մենակ նյութականը նկատի չունեմ։ Ընդհակառակը, կյանքը իմաստավորելու ճանապարհին տալն է եւ ոչ թե վերցնելն է։ Բաշխելն է, ոչ թե հավաքելն ու պահելն է։ Ուստի երբեմն այս ճանապարհին կասկած ավելի արդյունավետ է, քան թե պարզապես հավատքը, երբ որ չես գիտակցում ինչ ես հավատում։ Ուղղակի, ես չեմ ընդունում այն մոտեցում, երբ որ մարդը ասում է, եթե Աստված է ասել, ուրեմն ես հավատում եմ։ Հա, համաձայն եմ, բայց իմաստը, բովանդակությունը դու պիտի հասկանալի դառնա քեզ։ Ինչ է դա նշանակում։ Երբ որ Աստված ասում է սիրիր քո ընկերոջը, քո դրացուն, քո անձի պես։ Հա, հասկացանք, բայց խոսքը նրա մասին չի, որ նրա մասին չի, որ ասած, հա, ես Աստծո հետ համաձայն եմ ու վերջ ճիշտ բաներ ասում։ Այսպես չի մոտեցումը։ Աստված դա էլ չի ակնկալում, Աստված չի ակնկալում, որ մենք մեր համաձայնությունը կտանք ինքը ճիշտ է թե ոչ։ Աստված ասում է պահեք սա։ Այսինքն գործնականում դա պիտի դրսևորվի, ոչ թե ասենք, հա, մենք քո հետ համաձայն ենք, բայց հետո ապրենք այնպես, ինչպես որ մեր խելքին փչում է։ Ուստի Աստծուն բացահայտելու ճանապարհին մեր հոգևոր կյանքում ամենակարևոր ճշմարտությունը երևի կասկածից ծնված է ճշմարտությունը, երբ որ կասկածելով մենք հարցեր ենք տալիս, բացահայտում ենք։ Երևի թե այս ճշմարտությունը ամենահաստատունն է, որ մնում է մեր կյանքի ընթացքում, որտեղ այդ ճշմարտությունը բացահայտելու ճանապարհին մենք մեզ ենք նաև բացահայտում առաջին հերթին։ Որովհետև Աստծուն բացահայտելու ամենակարևոր պայմանը նախ ինքդ քեզ պիտի բացահայտես։ Դու ինքդ բաց լինես աստվածային ճշմարտությունների առաջ, որպեսզի այդ ճշմարտությունները գործնականում օդից կախված ճշմարտությունները ոչինչ չեն կարող անել, ոչինչ չեն կարող քո կյանքում փոխել։ Այդ ճշմարտությունները քո մեջ պիտի զարգանան, զորանան, սնվելով աստվածային քո պատկերից։ Այս նկատի ունեմ, երբ որ ասում ենք
երբ որ ասում եմ ինքդ քեզ բացահայտել եւ այս ճանապարհով նաեւ աստվածային ճշմարտությունները բացահայտել։ Իսկ Աստծուն վկայելու ամենակարևոր պայմաններից մեկը, ինչպես ես արդեն ասացի, հավատքն է, հաջորդ կարևոր պայմանը սրբության գիտակցումն է։ Սրբության գիտակցում ասելով ես նկատի չունեմ անմեղ մարդ լինել, մեղքեր չգ, ես դա նկատի չունեմ, պատկանելությունը նկատի ունեմ։ Որ ասում ենք այս մարդը սուրբ է, առաջին իմաստը այդ ձևակերպա սա է, որ այս մարդը պատկանում է Աստծուն։ Սուրբ լինելը նշանակում է պատկանում է Աստծուն։ Երբ որ մենք եկեղեցում խաչը կամ որևէ սպասք եկեղեցական ասում, չէ, սուրբ անոթներ, դրանք մեղքի հետ կապ չունեն, չէ, ասենք, ինչ-որ ավետարան է, սկիհն է, չգիտեմ, բուրվարն է, այն պարագաները, իրերը, որ մենք օգտագործում ենք եկեղեցական արարողությունների ժամանակ, դրանք հոգի չունեն, մետաղից կամ չգիտեմ փայտից կամ որևէ նյութից պատրաստված է, բայց դրանք սուրբ են ինչով, որովհետև դրանք կոչված են ծառայելու Աստծուն, Աստծո փառքին, չէ, պատարագին, ժամերգություններին մենք այդ պարագաները, այդ իրերը մենք օգտագործում ենք։ Այսինքն դրանք ծառայում են Աստծո փառքին։ Հիմա երբ որ ասում ենք նույն տրամաբանությամբ, երբ որ ասում ենք այս մարդը սուրբ է, ուրեմն այդ մարդը ծառայում է Աստծո փառքին։ Այս մարդը պատկանում է Աստծուն եւ ինքը գիտի, որ ինքը պատկանում է Աստծուն։ Այո, վերջին հաշվով բոլորս էլ պատկանում ենք Աստծուն, բայց մենք դա գիտենք թե ոչ։ Մենք դա հասկանում ենք, մենք դա գիտակցում ենք թե ոչ։ Սա է կարևոր հարցը, որ յուրաքանչյուրս մեր առաջ պիտի դնենք։ Որովհետեւ շատ կարևոր մյուս ճշմարտությունը Քրիստոսին վկայելու համար այն է, որ մենք այսօր չենք վկայում Քրիստոսի մասին այնպես, որ ինչ որ 2000 տարի առաջ եղել է այսպիսի մի մեկը, իմաստուն, եկավ աշխարհ, այսպես բաներ արեց, այսինքն Քրիստոս անցյալի հերոս չէ, կամ անցյալում մնացած կերպար, Քրիստոս հավիտենական ներկա է մեր կյանքում։ Հետևաբար վկայել Քրիստոսին նշանակում է ներկայի մեջ ապրել Քրիստոսով, Քրիստոսի ներկայությունը այս պահին զգալ, ոչ թե պատմել անցյալում ինչ-որ մի հերոսի մասին։ Սա էլ կարևոր հանգամանք է։ Ուրեմն հավատքը, սրբության գիտակցումը եւ Քրիստոսի հավիտենական ներկայությունը յուրաքանչյուրիս կյանքում։ Սա է, որ մեզ սովորեցնում է Պողոս առաքյալի օրինակը։ Հիմա եթե ունեք հարցեր, խնդրեմ։ Դա դատաստանը նկատի ունի, այսինքն նկատի ունի, որ դատաստանը մոտ է, եթե դուք պատրաստ չեք պտղաբեր կյանքով ապրելու, ինչպես, ինչ կյանքով ապրի, պտղաբեր կյանքով ապրի, ինչպես ապրի, բնականաբար ավետարանական ճշմարտությունները կիրառելով, սիրով, ճշմարտությամբ, ազնվությամբ, Քրիստոսի պատվիրանները պահելով, բարիք ստեղծելով։ Մարդը կոչված է բարիք ստեղծելու համար։ Մենք այսօր ինչ ենք այս ճգնաժամի մեջ։ Որտեվ մի բան, որևէ բան առաջ չունենք այս երկրի համար։ Ես էլի հիշում եմ անկախ ինձանից այսօրվա մեր իրավիճակը, ուզենք թե չուզենք դրա մասին մտածում ենք, բայց երբ որ մարդը միտեղ մի ծառ է տնկում, որևէ բարի գործ անում, այդ իր կյանքի մի մասն է դառնում։ Առանց ստեղծագործ կյանքի մարդու կյանքը իմաստ չունի։ Այդ դրա համար ես նկատի չունեմ մարդը պիտի նկարիչ կամ երաժիշտ կամ բանաստեղծ լինի որտեղ։ Հավաքարարն էլ, բանվորն էլ կարող է ստեղծագործ կյանքով ապրել։ Իր գործին մոտենար ստեղծարար, ոչ թե ինչ հրամայված է անեմ, վարձը ստանամ, գնամ։ Այսօրվա մանավանդ երիտասարդությունը այս առումով շատ այսպես պրագմատիկա է։ Փողս այսքան է, ես այսքան կաշխատեմ։ Ինչ որ առումով կարելի է հասկանալ, բայց քեզ համար արդյոք դա քեզ բավարարում է։ Հարցը ամեն ինչ չէ, որ փողով է չափվում։
Ասենք նայած թե ոնց ես դու անում քո աշխատանքը, նայած թե ոնց ես վերաբերում քո աշխատանքին։ Գիտեք, շատ հաճախ նույնիսկ սա երջանկության կարևոր պայմաններից մեկն է։ Շատ հաճախ մարդիկ ասում են, ես իմ աշխատանքից գոհ չեմ, ես աշխատում եմ այնքանով, որքանով ես փող ստանամ, ընտանիքս պահեմ, ինձ գումարի կարիք ունեմ։ Սա էլի հասկանալի է։ Բայց միևնույն է, շատ կարևոր է քո մոտեցումը, քո վերաբերմունքը, այն ինչին դու, այնինչ որ դու անում ես, սիրով ես անում, թե պարտադրված ես անում։ Նույնն էլ հոգևոր կյանքում, ստեղծագործ կյանքով ապրելը, նա պտղաբեր լինելը նշանակում է օրենքները պահել, ոչ թե նրա համար, որ վախենում եմ, որ Աստված ինձ կպատժի, այլ որտեղ ես Աստծուն սիրում եմ։ Այս դեպքում կստացվի պտղաբեր կյանք հոգևոր իմաստով։ Գիտեք, եթե մարդը չի հասկանում, ուրեմն երևի թե դա էլ ընդունելի տարբերակները, ընդունելի տարբերակներից մեկն է, գուցե, չգիտեմ, որտեղ այսօր մարդը այնպես է, որ շատ հաճախ, որպեսզի մարդը մի բան գիտակցի ու հասկանա, պետք է գրպանին դիպչես։ Մինչև դա չես անում, մարդը դա չի գիտակցում։ Հիմա ուրիշ բան է, մարդ կա, օրինակ ասենք, չի անում դա, օրինակ ես շատ հաճախ իմ աշխատողների հանդեպ երբևէ ես նման բան չեմ արել, որտեվ խիղճը տանջել է, բայց չեմ ասի, որ ես միանշանակ ճիշտ եմ վարվել։ Հիմա ին պատկերացրով ճիշտ եմ վարվել, եւ արդյունքում այդ պատասխանությունը վերցրել եմ ինձ վրա։ Գիտեք, ես չգիտեմ ինչ որ ուրիշ մեթոդ, սեփական օրինակով, ոգևորի այդ մարդուն։ Եթե դու որևէ գրասենյակի ղեկավար ես կամ որևէ պաշտոն հանգամանք ունես ենթականեր, ամենալավ օրինակ այդ մարդկանց սիրելն է, այդ մարդկանց իբրև մարդ ընդունելն է եւ այդ մարդկանց օրինակ ծառայելն է։ Ուղղակի մարդիկ այսօր, ասենք երիտասարդությունն ավելի շատ ուզում են վատով առանձնանալ։ Մարդ չկա, որ ուզում է իր սրբության բարի վարքով առանձնանալ։ Մարդ ուզում է իր ծխելով առանձնանալ, մարդ ուզում է իր ավտոն ճարոսնելով Գիտեք, եկեք չասենք բոլոր այդպես են, բայց ցավոք սրտի այդ օրինակները շատ են, երբ որ մարդիկ սիրում են ավելի բացասական կողմերով առանձնանալ, որովհետև այդպես ավելի հեշտ է։ Այդպես առանձնանալը ավելի հեշտ է, ավելի դժվարը սիրով ու բարությամբ, ազնիվ աշխատանքով առանձնանալ։ Այստեղ շատ ավելի ջանք պիտի ներդնես։ Դա ավելի հեշտասեր կյանքն է, հեշտասիրությամբ ապրելու մոլուցքն է, որ եւ էգոիզմն է։ Որտեղ մարդիկ պարզապես չեն ուզում այսպես ավելորդ ջանք ներդնել եւ ավելի հեշտ է սխալ վատի մեղքի մեջ ավելի հեշտ է ընկնել, քան թե մի բարի բան ստեղծել։ Այս հայտնի ճշմարտություն է։ Իհարկե ավելի հեշտ է, բայց արդյունքը ավելի կործանարար է բնականաբար։ Հա Եվա։ Նկատի ունես Քրիստոսի հարության ժամանակ, երբ որ գնացին Քրիստոսի գերեզման յուղաբեր կանայք եւ տեսան հրեշտակների սպիտակած գես, որովհետեւ իրենց համար դա տեսիլքի պես մի բան էր եւ իրենք չէին սպասում, իրենք վախեցան։ Գիտեք, սովորաբար հետաքրքիր մի հատ օրինաչափություն կա։ Եթե ավետարանի մեջ հիշեք բոլոր այն տեղերը, որտեղ որ հրեշտակները հայտնվում են մարդկանց, սովորաբար միշտ որպես կանոն, ասում են մի վախեցեք։ Դե հիմա լսեք, հիմա այս պայն հրեշտակ հայտնվի այստեղ քեզ։ Առաջին ռեակցիան ինչ կլինի։ Բնականաբար ինչ որ այդպիսի խոճապային մի տրամադրություն կլինի։ Հիմա խնդիրը նաև հետաքրքիր գիտեք որն է, որ երբ որ Քրիստոս հայտնվեց, չասեց մի վախեցեք, ասեց խաղաղություն ձեզ։ Աստված Քրիստոսի հայտնությունը երբեք մարդկանց մոտ վախ չի ներշնչել, երբեք։ Ի տարբերություն հրեշտակների հայտնությունների։ Հիմա մարդը այդպեսին է տեսակով։ Հաննա ջան, բան էիր ասում։ Դե կանոնից մեկը ասա։ Ներողամտությամբ, Անանիայի ներողամտությամբ, Բարնաբասի լայնախոհությամբ։
Այն որ չքննադատեց Պողոսին Բարնաբասը։ Այն որ Բարնաբասը Պողոսին չհիշացրեց իր անցյալը։ Նայ, չէ, ուզում եմ ասեմ, որ նայ, իրականությունը հիմա մենք այս իրականության մեջ ենք, բայց այս իրականության մեջ ամեն ինչ չի, որ ճշմարիտ է։ Գուցե ասենք, թե այն ծառը իր տեղում, այն ծառի տեղը սխալ է։ Այսինքն իրական կյանքը, իրականությունը միշտ չի, որ 100% ճշմարտության հետ համապատասխանում է։ Այդ իրականության մեջ մենք պիտի կարողանանք բացահայտել ճշմարտությունը։ Նպատակ իմաստը ասացի սա է։ Հա, Արման բաներ ասում։ Ասում են քրիստոնյա հանդիկները, որովհետև հանդիկներից ասում են չոր հոտակարից, մահից։ Բայց քրիստոնյա հանդիկները, որոնց որ միորոնակ ստան, չոր չի գա։ Անկեղծ ասած չեմ լսել եւ իրապես չեմ կարող մեկնաբանել այդ մոտեցումը, չգիտեմ։ Աստված թշնամի չունի։ Սատանան Աստծո թշնամին չի, Աստված սատանային թշնամի չի դիտում։ Մեր պատկերացրած թշնամին, եթե մեզ համար թշնամին այսօր թուրքն է կամ թշնամու պատկերացում այսպես թուրքի կերպարով է, չէ՞, Աստծո համար այդպես չի։ Աստված թշնամի չունի։ Սատանայի համար գուցե Աստված իր թշնամին է, բայց Աստծո համար սատանան երբեք իր թշնամին չի։ Խոսքը դրա մասին է, այո, խոսքը եղբայրական, բարեկամական հարաբերությունների մասին է։ Աղոթենք։ Հետո։ Աղոթենք հետո։ Պահպանյազ մեզ Քրիստոս Աստված ընթովանյավ, սուրբ եւ պատվական խաչիկո, փրկյա, ազատյա, հերևելի եւ հանրևույթ թշնամվույն, արժանավորյա գոհությամբ փառավորել ըստ Հայր եւ Որդի եւ Սուրբ Հոգիտ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Աստված պահապան ձեզ։